Բարև ձեզ, մենք սկսում ենք JavaScript լեզվի մասին դասընթաց, ավելի ճիշտ ես սկսում եմ, իսկ դուք նայում եք։ Ենթադրությունն է, որ JavaScript լեզվին քիչ թե շատ ծանոթ եք, բայց սկսում եմ ամենատարրական բաներից ու կբարդացնենք մինչև ֆունկցիաներ, callback ֆունկցիաներ, եթե հասցնենք նաև ասինխրոն ֆունկցիաներ։ Վիդեոն երկար լինելու, տրամադրվեք ու վերջում կունենաք նաև այս ֆայլը ձեր մոտ ինքներդ կաշխատացնեք։ Ուրեմն սկսեցինք։ Ոնց ենք մենք JavaScript լեզվում ինչ որ բան տպում տերմինալի վրա։ Ամենա անհրաժեշտ գործիքը եւ ֆունկցիան, այսպես ասած, console.log ֆունկցիան, որով ինչ որ արտահայտություն կարող եք տպել։ Թիվ կարող ենք տպել նաև text, որը որ շակերտների մեջ գրած կլինի։ Եվ աշխատացնելու համար node test.js, այս test.js ֆայլը ընդամենը, 10 test, բարի, հիմա, ինչպես ենք հայտարարում փոփոխական, const x-ը հավասար է 10, կամ let y-ը հավասար է 20, const-ով հայտարարած փոփոխականները իրենց արժեքը չեն փոխում, կարելի ասել, մի քիչ պայմանական եմ ասում, որովհետև լեզուն ավելի լավ տիրապետելուց ավելի մանրամասն կիմանաք, թե մասնավորապես ինչը չեն փոխում const-ով հայտարարվածները։ Հիմա եք պատկերացնենք, սա constantներն են, let-ով հայտարարվածները դրանք փոփոխման ենթակա փոփոխականներն են։ Մենք կարող ենք տպել սրանց x, y ու նայել պատասխանը 10-20, հրաշալի է։ Ընթացքը մենք կարող ենք գրել y-ը հավասար է այնուամենայնիվ x անգամ x եւ y-ի փոխարեն կտպի 100։ Ոչ մի խնդիր չկա։ Եթե գրենք x-ը հավասար է x անգամ x օրինակ կամ ինչ որ այդտիվ մենք ստանանք ամենայն հավանականությամբ սխալի մասին հայտարարություն։ Assign to constant variable, այսինքն չի կարելի կոնստանտին վերագրել եւս մեկ փոփոխական։ Ուրեմն էս սենց հիմա այսքանը հուսով եմ հասկանալի է, այստեղ ոչ մի բարդ բան չկա։ Ֆունկցիաների հայտարարման մի քանի եղանակ, հա։ Նախ կա function keyword-ը, որը գրվում է function, հետո գրվում է ֆունկցիայի անունը, օրինակ ինչ ֆունկցիա ենք հայտարարում։ SQR Քառակուսի բարձրացնելու ֆունկցիա, կլոր փակագծեր, որի մեջ մենք գրում ենք, թե ինչ արգումենտ ենք ակնկալում x եւ ձևավոր փակագծեր, այսինքն ստանում ենք արգումենտ x, վերադարձնում ենք x անգամ x։ Այսինքն ցանկացած ժամանակ, եթե մենք կանչենք SQR ֆունկցիան, տալով նրան որևէ թիվ, SQR-ը մեզ կվերադարձնի այս թվի քառակուսին եւ կոնսոլը կտպի այդ պատասխանը, այսինքն թվի քառակուսին կտպի։ Տվյալ դեպքում պետք է տպի 4, 4 ամեն ինչ կարգին է, ֆունկցիան ճիշտ ենք գրել։ Ֆունկցիա հայտարարելու եւս մեկ տարբերակ կա, միջելուց կարող ֆունկցիան չունենա արգումենտ, գոյություն ունենա ֆունկցիա, որը որ on արգումենտ ֆունկցիա է, որը որ ինչ որ բան է return-անում, դիցուկ պատահական թիվ է return-անում, մենք դրա համար կօգտագործենք պատրաստի math random ֆունկցիայից, դա մեզ տրամադրում է լեզուն, որոնց անարգումենտ ֆունկցիան ամեն անգամ կանչելուց, միջայլոց կոնսոլոգը կարելի է ստորակետով մի քանի բան տպել։ Ամեն անգամ այս ֆունկցիան կանչելուց ինքը մեզ պատահական տարբեր թվեր է տալու 0-1 միջակայքում։ Տեսնում եք 4-ը միշտ կա, երկրորդ թիվը պատահական չոր թվեր է։ Ֆունկցիայի հայտարարման եւս մեկ տարբերակ։ Կարող ենք գրել const sqr 1 դնեմ անունը, որ անունների խնդիր չառաջանա, հավասար է, այսինքն որպես փոփոխական է հայտարարվում սա։ Փակագծերում նույն x-ն ենք գրում, ինչ արգումենտ որ պետք է ընդունի, հավասար է slack ու ձևավոր փակագծերում թե ինչ պետք է կատարել ներսը։ Եթե մենք ներսում կատարում ենք տրիվիալ մի գործողություն պարունակող կամ մի արտահայտություն պարունակող գործ, մենք շատ ստուգենք 4, ամեն ինչ կարգին։ Եթե մենք ներսում վերադարձնում ենք մի արտահայտություն պարունակող տարրական այս տեսակ բան եւ ոչ թե ինչ որ բազմաթիվ մանիպուլյացիաներ, ինչ որ թվեր գումարում հանուն ֆունկցիաների կանչ, Մենք ես return-ը կարանք ջնջենք, մենք կարանք ջնջենք ձևավոր փակագծերը, ֆունկցիան ստանա հետևյալ տեսքը. SQR հավասար է փակագծերում x, իմիջիալուց եթե մի արգումենտա փակագծերի կարիք չկա, որտեղ փակագծերի կարիքը լինում է, եթե մի քանի արգումենտ ենք սկսում ընդունել, իսկ մի արգումենտի դեպքում կարանք փակագծերն էլ ջնջենք, ու մենք կունենանք այս տեսակ բան, արտահայտություն. SQR SQR constanta հավասար է x ստացող մի հատ ֆունկցիա, որը վերադարձնում է x անգամ x. Նույն ձևի, շատ հրաշալի, նույն տիպի աշխատում է առանց ոչ մի խնդրի. Սա լրիվ նույն համարժեքն է սրա, բացառությամբ մի հատ փոքր տարբերության, որի մասին կխոսանք ավելի ուշ, քանի որ այս պահին այդ նյուանսը նոր լեզու սովորողների համար այդքան էլ էական չի. Մենք աշխատենք միշտ օգտագործել const ֆունկցիաների համար ու չենք օգտագործի const, երբ որ real կարիքը զգանք function-ի ու դա կբխի պահանջից, թե երբ ենք նման բան անում։ Հիմա ֆունկցիաների մասով ինչ կարելի է ասել սրանից ավել։ Այս գրելաձևը մի քիչ տարօրինակ է թվում, բայց այնուամենայնիվ սա նորմալ գրելաձև է։ Ասենք, եթե այսքանը պարզ է, լավ, ենթադրենք այսքանը պարզ է, մի հատ էլ ֆունկցիա գրենք, լավ, որ լավ լինի, ինչ գրենք, function, ֆակտորիալ, ուրեմն ֆակտորիալը դա իրանից ինչ է ներկայացնում, n թվի ֆակտորիալը հավասար է n անգամ n-1 անգամ n-2 անգամ մինչև 1, այսինքն 1-ից մինչև տվյալ թիվը եղած բոլոր բնական թվերի արտադրյալն է, բարի, եթե մենք այս ֆակտորիալին տալիս ենք 5, ինքը մեզ պետք է վերադարձնի 5 անգամ 4 անգամ 3 անգամ 2 անգամ 1 այդ արտահայտության արժեքը, եթե տալիս ենք 3, պետք է վերադարձնի 3 անգամ 2 անգամ 1, սրա գրելու մի քանի տարբերակ կա, հիմա մի անգամից ամենահետաքրքիր և ամենաարագ, ամենակարճ տարբերակը գրենք, ասում ենք 1 թվի ֆակտորիալը, եթե x-ը հավասար է 1, վերադարձրու 1, բարի, 1-ի ֆակտորիալը 1-ը, մնացած բոլոր թվի ֆակտորիալները, ցանկացած, մնացած այլ ցանկացած թվի ֆակտորիալ հավասար է տվյալ թիվը անգամ այդ թվից հանած 1 ֆակտորիալը այդ թվից հանած 1-ի ֆակտորիալ, լավ, ասենք ասում, սա կոչվում է ռեկուրսիա, սա բայց լավ օրինակը գրեմ, որ հասկանալի լինի, ուրեմն ինչ է սա նշանակում, 1-ի ֆակտորիալ, ֆակտորիալ նշանակվում է այս բացականչականով, հավասար է 1, 2-ի ֆակտորիալ հավասար է 2 անգամ 1, 3-ի ֆակտորիալ հավասար է 3 անգամ 2 անգամ 1, 4-ի ֆակտորիալ հավասար է 4 անգամ 3 անգամ 2 անգամ 1, հիմա երբ որ ես այդտեղ գրում եմ 2-ի ֆակտորիալը հավասար է 2 անգամ 1, այս 1-ը, դա նույնը չի, ինչ-որ 1-ի ֆակտորիալ, կարամ ես գրեմ 2 անգամ 1-ի ֆակտորիալ, նույն արտահայտությունը կլինի, 1-ի ֆակտորիալը 1-ը, բարի, երբ որ ես այդտեղ նայում եմ 2 անգամ 1, այս 2 անգամ 1 արտահայտությունը, աշկիս ես 1-ը այդտեղ չգրեմ, հələ որ ստեղից սկսեմ, 2 անգամ 1 արտահայտությունը, դա նույն 2-ի ֆակտորիալը չի, մատ նայք ուշադ, 2 անգամ 1, 2-ի ֆակտորիալ, այսինքն 3-ի ֆակտորիալը հավասար է 3 անգամ 2-ի ֆակտորիալ, չէ, նույն կերպ 4-ի ֆակտորիալը հավասար է 4-ի ֆակտորիալը հավասար է 4 անգամ 3-ի ֆակտորիալ, որտեղ այս արտահայտությունը դա նույն 3-ի ֆակտորիալն է, սրա փոխարեն ես կարամ գրեմ 3-ի ֆակտորիալ, այս արտահայտության փոխարեն կարող եմ 2-ի ֆակտորիալ, այս արտահայտության փոխարեն կարող եմ 2 անգամ 1-ի ֆակտորիալ, ու կարող եմ ընդհանուր կանոն հանեմ, որ n ֆակտորիալը հավասար է n անգամ n minus make factorial. Այս օրինաչափությունից է բխում, հենց ասեմ, ինչ է բերում։ Այս օրինաչափությունից է բխում մեր ֆունկցիան։ Մենք ունենում ենք մի հատ բազային պայման, base condition, որը որ հետևյալն է, եթե x-ը 1-ը վերադարձնում 1, այսինքն որտեղ է մեր այն հիմքը, ինչի վրա ենք հիմնվում ենք, որի վրա կառուցում ենք այս հավարտահայտությունը։ Մնացած բոլոր դեպքերում թվի ֆակտորիալը հավասար է տվյալ թիվը անգամ այդ թվից հանած 1-ի ֆակտորիալը։ Որքան էլ որ տարօրինակ է, այս ամեն ինչը ճիշտ աշխատելու է հիմա։ Եկեք մենք օրինակի համար տանք ֆակտորիալին, տպենք ֆակտորիալ 2-ը, տպենք ֆակտորիալ 3-ը, տպենք ֆակտորիալ 4-ը, ֆակտորիալ 5-ը։ Մենք կտեսնենք մի հրաշք պատմություն։ Return, nici n-am scăpat greu. Eni, vai. Eni, n-am văzut. Eni a avut care ce cana eu am stat aici parametrii am dat nănc n. Ureman node test js. Երկուսի ֆակտորիալը 2, ճիշտ է։ 3-ի ֆակտորիալը 2 անգամ 3-ն էր։ 6, ճիշտ է։ 4-ի ֆակտորիալը 6 անգամ 4 24, 5-ի ֆակտորիալը 5 անգամ 24 120, այսինքն մեր ֆունկցիան ճիշտ է աշխատում։ Այս ֆակտորիալի իմպլեմենտացիայի մի տարբերակ է, այս նույնը մենք կարող ենք իմպլեմենտացիա ունենք ոչ ռեկուրսիվ եղանակով, ուղղակի ֆակտորիալի ռեկուրսիան բխում է հենց ֆակտորիալի բանաձևից, բայց եկեք երկրորդ տարբերակը սրա իմպլեմենտացիա ունենք Factorial iter, դա iterativ տարբերակն է, որը որ մենք կկատարենք ցիկլով, այսինքն նախորդ վերցնում ենք մեր պատասխանը, որը հավասար է 1-ի, ունենք ցիկլ, որտեղ in սկսվում է 2-ից, լավ 1-ից in փոքր այնից, փոքր հավասարատվյալ դեպքում i++։ Ու ամեն անգամ, ամեն հերթական թիվը վերցնելուց մեր res-ը հավասար է res անգամ i։ Ամենավերջում return res։ Հիմա եթե մեր արգումենտը դրված է 3, կգա կաշխատի սա, in կվերցնի 1, 1-ը հավասար է 1 անգամ 1, կգա երկրորդ i-ի արժեքը։ In կլինի 2, ռեզի արժեքը 1 էր, այսինքն ռեզը հավասար է 5 անգամ 2, այսինքն 1 անգամ 2, մի հատ էլ կֆռա, in կդառնա 3, 3 անգամ 2, այսինքն այդ թվերը բազմապատկվում է ռեսի մեջ ամեն անգամ։ Վերջում վերադառնում պատասխանը։ Նա եթե նույն բանը մենք տպենք iter ֆունկցիայով, երկրորդ տարբերակով մենք պետք է որ նույն պատասխանը ստանանք։ 2-6-4-20 երկու տարբեր իմպլեմենտացիա, իրենց լավ ու վատ կողմերով, երկուսն էլ ստացանք նույն բան։ Հիմա նույն իհարկե այստեղ կարելի է օպտիմիզացիա անել, ինձ սկսել 2-ից, հետո նախորդ ստուգել օրինակ, եթե մեր n-ը փոքր է 1-ից, միանգամից տեղ ասենք throw error ու invalid argument, այսինքն մեզ մի տվեք նման արգումենտներ ընդհանրապես եւ այլն, բայց հիմա մեր գործը դա չէ։ Սրա գրելու կարճ տարբերակ կա, եթե թիվը ինքը իրանով է զբաղվում, կարելի է իրան ջնջել եւ մի հատ աստղանիշ, այսինքն բազմապատկման նշան ավելացնել սկզբից։ Մի հրաշալի պատմություն։ Հիմա քանի դեռ սրա հարցը արդեն հասկանալի է, անցնում ենք massive-ի գումար հաշվելուն, չէ, միջակայքի գումար հաշվելուն։ Սրանց ես comment անեմ, որ բան չտպի, մենք անցնենք նոր գործերի։ Հիմա դիցուք մեզ պետք է գրել մի հատ ֆունկցիա, որը որ կվերցնի ցանկացած AB միջակայք, ու մեզ կտա AB միջակայքում թվերի գումարը։ Այսինքն numesc tagul marș A, B, înspre să-ți hack mijakai teveligu mare. Începeți că am marș. Menc că remen const, remen interval sum, avasare A, B. Hai să îndepnăm fără cu argumenta asta în funcție. Ima. A, B, teveli, A, B, mijakai teveligu mare. Caranc grenxa iterativ, caranc grenxa recursiv. Ok, grenc cu tarbereacnel mi-ancamiți console log interval sum. Imai temenc interval sum tank yerek hing, mai spet ca vele darsni yerek hing gumaras 4 gumaras hing. Ha? Այսինքն in 2 12 12 3 gumaras 4 gumaras 5. Aha, hima for let in havasare A, in poker havasare B, u in mekov metsatsu amben herthakan kaylum. Mi hatel steg sahmaneng let result havasare karank grenk 0, karank grenk lav, lavitik 0. Amen herthakan kaylin resultin gumarmeng i Version return result. Բարի մեկիկ նայեք ճիշտ են գրել թե չէ 12 ճիշտ են գրել 3 5-ը ճիշտ է 1-ից 5-ը պետք է անի 15 ճիշտ է 1-ից 36 թվերի գումարը որը մեր այբուբենի տարերի քանակն է պետք է անի միստիկական 666 հրաշալի Հիմա սա ինտերվալ սումմա ֆունկցիայի իտերատիվ տարբերակն է։ Մենք կգրենք սրա ռեկուրսիվ տարբերակը նաև։ Ռեկուրսիվ տարբերակը չի ենթադրում ոչ մի ցիկլ, բնականաբար, այս թափում ենք։ Ռեկուրսիվ տարբերակի համար ընդհանրապես մեզ պետք է բազային պայման, այսինքն հիմք, որտեղ որ կավարտվի մեր ռեկուրսիան։ Եթե ենթադրենք թե an մեծաբեից, այսինքն մեզ թարս միջակայք են տվել, այդ թարս միջակայքի գումարը թվերի 0 է, որովհետև բան չկա գումարելու։ Հակառակ դեպքում մենք կարող ենք գումարել a-ին գումարած interval summa recursiv ֆունկցիան, մենք իրան կանչում ենք իր մեջ, հենց այն ֆունկցիաները, որոնք իրան իրենց մեջ կանչում ենք, կոչվում է ռեկուրսիա։ Որտեղ առաջի արգումենտը 1-ով կավելացնենք եւ b-ն կթողանք նույնը։ Այսինքն մենք ինչ ենք ասում, ասում ենք, որ այս միջակայքի թվերի գումարը դա նույնն է թե a-ին գումարած, այս նույն ֆունկցիան կանչած հաջորդ թիվ ու b միջակայքը։ Մի քիչ ավելի լավ պատկերացնելու համար սենց ասենք 3-5 միջակայքի թվերի գումարը ասում ենք դա նույնն է թե 3-5 գումարած 4 ու 5 միջակայքի թվերի գումարը։ Բարձա։ Երեք բարձ։ Մեկ եք ստուգենք։ Արդյոք ճիշտ է գրված ինտերվալ ռեկուրսիան 1/3։ Ինչն է սխալվել։ Չէ, բան միշտ սխալ եմ արել։ Return Ապակագից չեմ տեր ինչ որտե տերել եմ իտերվալ սում ֆունկցիայի անում եմ փոխել իտեր ոտ հրաշալի է Այսինքն մենք ելի ունեցանք միևնույն գործը կատարող երկու տարբեր ֆունկցիա, մեկը ռեկուրսիվ, մեկը իտերատիվ։ Իմիջայլոց այս ֆունկցիան կարելի է մի տարբերակով էլ գրել, որ շատ նման կլինի նախորդին։ Մենք կարող ենք ասել b-ին ենք գումարում, ամեն անգամ b-ին գումարում ենք, a b-1 միջակայքի թվերի գումարը։ Mira că nu din bani în camele. Tel recursia make, tel recursia make. Să înstănăm. Asta argument ne țuță că spesane. Так, ne-am încheiat apelul. Vom scriem că ce știu scris. Մի հրաշալի պատմություն։ Ուրեմն, այս էլ մեր գումարը։ Հիմա սա ինչի համար է պետք է օրինակը մեզ։ Մենք հաշվում ենք միջակայքի թվերի գումարը, բայց մենք կարող ունենանք խնդիր, երբ որ մեզ պետք է նորից չջնջեմ։ Վերցնենք այս իմպլեմենտացիան այս սա նկարչ դնենք սումմա հիմա սա միջակայքի սումմա հաշվող ֆունկցիան է Եկեք պատկերացնենք մեզանից ոչ թե B միջակայքի թվերի գումարն են պահանջում, այլ արտադրյալը։ Մենք նմանատիպ ֆունկցիա ենք սարքելու, summa-ի անունը դնենք product, ճիշտ է։ Console log summa 3-ից 5 եւ product 3-ից 5։ Այսինքն 3-ից 5 միջակայքի թվերի արտադրյալը։ 3 անգամ 4 անգամ 5 4 անգամ 5 20 3 անգամ 20 60 Սրա պատասխանը 60 ալնելու բայց հիմա ինչ պետքա ձևափոխենք անունը փոխելը բավարար չի բնականաբար ամեն անգամ մենք այս թվերի վրով անցնելուց պետքա result-ը ոչ թե գումարենք այլ բազմապատկենք հերթական թվով Իսկ քանի որ մեր մոտ արտադրյալը result-ի թիվը պետքա մենք սկզբնական թիվը վերցնենք 1 որ ցանկացած թիվ էլ բազմապատկենք սկզբից գեֆեկտ չունենա Ամենասկզբից մեկով կբազմապատկենք առաջի թիվը, այսինքն 3-ը կունենանք 3, հետո կվերցնենք հաջորդը 4, հետո անգամ 5։ Հիմա տպենք պետք է ստանանք ստեղ 12 ու 60։ 12 ու 60։ Այս վերևի կոնսոլ լոգը փակեմ, որ ինչ չխանգարի։ Դուք ֆայլը որ քաշեք, հետո կբացեք կոնսոլ լոգի հերթով կնայեք, որ ինչ է տպում։ Հրաշալի աշխատեց, կոդը գրեցինք, բոլորը գոհ են, աշխատավարձը ստացել ենք, բայց մեզ դիտողություն են անում, ասում են դուք ունեք կոդի կրկնություն, այսինքն այս երկու ֆունկցիաները ընդհանրապես տարբերվում են այս նախնական պայմանով, մեկ էլ այս գործողությամբ, այս պրիմիտիվ գործողությամբ ընդհանրապես Ոնց կարող ենք անել, որ այս կոդի կրկնությունից ազատվենք ու մեր ծրագիրը մի քիչ ավելի ճկուն գրենք, որովհետև կարող է դրանից հետո էլ ուզենան ոչ թե արտադրյալը կամ բաժանելը, այլ օրինակ, որ տվյալ թվի քառակուսիները իրար գումարենք, օրինակ, կամ խորանարդները։ Դրա համար մենք ստեղծում ենք մի քանի հատ տարրական պրիմիտիվ ֆունկցիաներ, որը որ կկատարի օրինակ այս գործողության, բազմապատկման գործողության գործը։ Այս էլ թող կատարի գումարման գործողության գործը, հա, ասում ենք underscore-ով մի հատ ֆունկցիա ենք հայտարարում, որը որ ստանում է երկու թիվ, x, y ենք անունը, ու ընդհանրապես x-ին գումարում է y, մեծ խելք, շատ խելք սրա համար պետք չի, այս ֆունկցիան վերցնում է product-ը այլ բազմապատկում այս երկու ֆունկցիաներն իրարով Հրաշալի ու ստանում ենք մի հատ ընդհանուր ֆունկցիա, որին դնում ենք constant գործողություն, այսինքն ինչ որ action, չէ գործողություն, այլ գործողություն, որը որ ստանում է AB միջակայքը, ստանում է թե ինչ գործողություն պետքա կատարի դրանց վրա, ու ստանում է նախնական պայման, initial value Հիմա տեսեք ինչ ենք ստանում, այստեղ պետքա ուշադիր լինել Մենք վերցնում ենք այս նույն ցիկլը։ Ստեղ այս let-ը մեզ principi պետք չի։ Մեր ցիկլը ֆորմա A-ից մինչև B, այսքան մասը նույնն է, ու ամեն անգամ result-ի փոխարեն արդեն մենք կարող ենք օգտագործել initial value-ն կամ Որպեսզի գեղեցիկ ստացվի initial value-ն գրենք այստեղ։ Մենք կվերցնենք նախնական արժեքը կգրենք result-ի մեջ, մեզ 0 կտան գումարելու դեպքում եւ 1 կտան արտադրյալ հաշվելու բարագայում։ Ու կկատարենք գործողություն, բայց գործողություն կատարելուց այս բազմապատման գործողությունը արդեն մենք կատարում ենք ֆունկցիայի միջոցով։ Այս action ֆունկցիան ինչ որ մեզ կտան թե երկու թվի հետ ինչա պետք կատարել, գումարումա պետք կատարել, թե բազմապատկումա պետք կատարել։ Մենք դա չգիտենք, մենք ասում ենք դրսից ով որ կկանչի գործողություն, այս գործ ֆունկցիան, նա էլ թողած ինքը ինչա ուզում անի։ Այսինքն այդ միջակայքի թվերի հետ ինչա ուզում անի, գումարելա ուզում անի, արտադրյալա ուզում հաշվի, թե ինչ որ այո ուզում հաշվի, դա իր գործն է։ Մենք տրամադրում ենք այդ հնարավորությունը դրսի կանչող ֆունկցիային։ Ու բնականաբար նախնական արժեքն ենք դրսից ստանում, քանի որ մենք չգիտենք տվյալ գործողությունը կատարելու համար նախնական արժեքը ինչ է պահանջում, որ դա ճիշտ կատարվի։ Հա, դրա համար էս էլ ենք դարձնում պարամետր։ Մեր ֆունկցիան պարամետրիզացնում ենք։ Դրանից հետո այս երկու ֆունկցիան մենք որ ունենք, հանգիստ խղճով ջնջում ենք ու սրանք փոխարինում ենք, այս երկուսի գործը փոխարինում ենք այս մի ֆունկցիայով։ Հիմա բայց նայեք ոնց։ Եթե մենք այս սումա եւ product հաշվելուց սենց ենք անում, կանչում ենք գործողություն ֆունկցիան, տալիս ենք ելի AB միջակայք, այսինքն 3 ու 5, տալիս ենք որպես action, այս վերևը հայտարարած սումման, մենք որպես երրորդ արգումենտ ֆունկցիային ուղարկում ենք ֆունկցիա։ Ուշադրություն դարձրեք, նման բան դեռևս չենք արել։ Ֆունկցիան որպես արգումենտ ստանում է ոչ թե primitive thief կամ ինչ որ այլ boolean true false կամ ինչ որ օբյեկտ, այլ ֆունկցիա է ստանում։ Եվ ուղարկում ենք նախնական արժեքը, գումար հաշվելուց նախնական արժեքը պետքա լիներ 0։ Հետո մի հատ էլ հաշվում ենք այս նույն բանը, նախնական արժեքը product, նախնականը 1, գործողությունը product, այսինքն արտադրյալ կհաշվես։ Այս կոնսոլ-լոգը ու այս կոնսոլ-լոգը պետքա իրար իդենտիկ լինեն։ 1260, 1260, այսինքն դա ճիշտ է աշխատում։ Մեծ հարց առաջանում, ասում ենք, բալավ մենք երկու հատ սիրուն ֆունկցիա ունենք, որ երկու արգումենտ են ընդհանրապես ընդունում, իմաստը որն է, հիմա դուք մեզ տվել եք ֆունկցիաներ, որ 4 արգումենտ են ընդունում, չէ՞ որ դա տգեղ է։ Համամիտ եմ, դրա համար այս գործողություն ֆունկցիան մենք դարձնում ենք մենք սա վերասահմանում ենք այս վերևի սումմա եւ product ֆունկցիաները վերասահմանում ենք, սա ես չեմ ջնջում, comment եմ անում, որ մնա ֆայլի մեջ զուտ։ Ասում ենք, որ սումման իրականում դա a ու b արգումենտ ընդունող ֆունկցիա է, բայց նա վերադարձնում է այս ֆունկցիայի պատասխանը, որտեղ որ 3-ի փոխարեն a է, 5-ի փոխարեն b է, այս մի արգումենտը սումման է, այս մեկը 0 է։ Նմանապես ասում ենք prod-ը արտադրյալ հաշվողը նույնպես ստանում է երկու արգումենտ a ու b, որը իրանից ներկայացնում է գործողության ֆունկցիայի կանչը, այսինքն նույնն է թե դու կանչես գործողություն ֆունկցիան a ու b եւ prod արգումենտով ու 1 initial value-ով։ Այս պարագայում մենք նորից սրանից կազատվենք ու կստանանք մեր պարզ ու սիրուն ինտերֆեյս ունեցող sum եւ product ֆունկցիաները, որոնք ելի ընդունում են երկու արգումենտ։ Բայց մենք ինչ շահեցինք ստեղ, մենք այն երկու մեծ ֆունկցիաների փոխարեն իրականում ունեցանք 4 ֆունկցիա, 1, 2, 3, 4, 5 ֆունկցիա։ Բայց մենք արդեն տարանջատում կատարեցինք գործողությունների եւ ընդհանուր հանեցինք այն ընդհանուր մասը։ Տվյալ օրինակը կարող է այդպես շատ բան չի, այսինքն շատ կիրառական եւ էական նշանակություն չունենա, բայց այդտեղ կարեւորը միտքը հասկանալն է։ Ոնց ենք ազատվում կոդի մեջի կոդի կրկնություններից, ոնց ենք ազատվում, այսպես ասած, hard code արած եւ մեջը մեխած գործողություններից ու ավելի ճկուն դարձնում մեր ֆունկցիաները։ Հիմա արդեն այս գործողություն ֆունկցիան կարելի է շատ այլ նպատակներով օգտագործել, հա։ Օրինակ, եթե մենք ամեն անգամ ուզում ենք գումարենք ոչ թե բարձրապես թվերը իրար, այլ ուզում ենք գումարենք այդ թվերի արտադրյալները, քառակուսիները իրար։ Մենք վերևը պետք է մի հատ սահմանենք const sqr pair, որը ընդունում է x եւ y, որը վերադարձնում է x անգամ x-ին գումարած y անգամ y այս երկու թվերի քառակուսիներն ակում արում իրար ու եկեք մի հատ փորձենք secure pair հավասար է a ու b ստանում ես որպես արգումենտ կանչում ես գործողությունը a b Այս ֆունկցիան է տալիս նախնական արժեքը 0, որովհետև մենք գումարն ենք հաշվելու այս թվերի։ Այսինքն գումար հաշվելու 0-ն որև նորմալ է։ 3-5, մենք պետք է ինչ տանանք։ 3 քառակուսի 9, գումարած 4-ի քառակուսին 16, գումարած 5-ի քառակուսի 25, չէ՞։ Անում է 41 գումարած 25, 66, եթե ճիշտ հաշվեցի։ Վայ, սեյվ չեմ արել։ Ա, չէ, նախորդի քառակուսին էլ է գումարում, լավ ճիշտ է, հիմա սխալ եմ արել։ Հերթական թվին գումարենք հաջորդ եկածի քառակուսին, ավելի շուտ, ես եմ սխալ արել։ Այսինքն մենք առաջի թիվը միշտ նույնն ենք վերցնում, մյուս եկած թվի քառակուսին ենք գումարում, 50 եւ 66 հաշվով։ 9-ին գումարած 1, 41, 50, հա, 50-ը։ Որովհետև 9 գումարած 10 գումարած 25, 50, լավ, նորմալ է։ Ահա, այսինքն մենք ունեցանք տենց ունիվերսալ գործանող ֆունկցիա, որին տարբեր պարագաներում, տարբեր պայմաններում, տարբեր բաներ ենք հանձնարարում։ Ու ամենակարևոր ձեռքբերումը մենք որ ունեցանք, մենք կարողացանք ֆունկցիա ուղարկել որպես արգումենտ, որը ներսում պետքա կանչվի։ Այս շատ կարևոր կետ է, որովհետև սրանից հետո անցնելու ենք callback ֆունկցիաներին ու պետք է հասկանալ, որ դեպքում է ֆունկցիան կոչվում callback, որ դեպքում է ֆունկցիան ուղղակի արգումենտ մյուս ֆունկցիայի համար։ Ուրեմն այն ֆունկցիաները, որոնք որպես արգումենտ ընդունում են մեկ այլ ֆունկցիա, կոչվում են բարձր կարգի ֆունկցիաներ, higher order functions։ Բարի։ Так, Լավ callback-ն էլ երևի առանձին, քանի րոպե։ Լավ է, գնացինք callback-ների։ Ուրեմն մենք արդեն կարողանում ենք ֆունկցիա ստեղծենք, որը որ կընդունի ինչ-որ callback ու Մենք կարողանում ենք ասել, որ քո ընդունած արգումենտը կանչի որպես ֆունկցիա, հա, կանչի որպես ֆունկցիա, ասենք ինչ որ պարամետրով, կամ ուղղակի կանչի, լավ, եկեք ասենք բարձից։ Հիմա ինչ է տեղ ունեմ, եթե ես գրեմ, որ կանչի f ֆունկցիան ու f ֆունկցիայի մեջ պետք է ինչ որ ֆունկցիա գրեմ, չէ՞, ասեմ const cb-ն հավասար է console log I am a callback function. Սա ֆունկցիա է, որին երբ որ կանչում ես, ինքը տպում I am a callback function. Հիմա եթե ես f ֆունկցիային տամ ես callback-ը որպես արգումենտ, ինքը իր մեջ կկանչի այս ֆունկցիային ու կոնսոլի վրա մենք կտնանք այս գրվածքը։ Դու գեցիք։ I am a callback function. Great. Ահա, այս հասկանալի է, այսինքն մենք ներսում կանչեցինք մի հատ այլ ֆունկցիա։ Հիմա մենք ներսում կարող ենք կանչենք այդ այլ ֆունկցիան, որին կարող ենք տանք ինչ-որ արգումենտ, math friend, այդպես պատահական թիվ։ Այս callback-ը երբ որ արգումենտ է ընդունում, նշանակում է մենք ստեղ պետք է ընդունենք այդ արգումենտը, չէ՞, այսինքն ինչ-որ արգումենտ մեզ կտա ինչ-որ արգումենտ, ու կարանք մենք այդ արգումենտը տպենք, ասենք I am a random number, ու տպենք այդ արգումենտը, հիմա կանչենք f ֆունկցիան, I am a random number, այս թիվը տվեց իրան, հետո այս թիվը, հետո այս թիվը, հետո այս թիվը, պատահական թվեր է տալիս, ահա, այսինքն callback ֆունկցիան կարող ընդունի նաև արգումենտ, Հրաշալի է։ Հիմա Սա երբ է մեզ պետք գալիս։ Սա դեռևս մենք խոսում ենք JavaScript-ի սինխրոն աշխատելաոճից եւ դա հիմա ես ցույց կտամ console.log first last։ Այսինքն նախ կտպի first-ը, դրանից հետո կկանչի այս ֆունկցիան, որը իր արդեն կտպի I'm random number-ը, հետո կտպի last-ը։ Ստուգենք first I'm random number last։ Ամեն ինչ նորմալ է։ Callback ֆունկցիաների պահանջը առաջանում է այն դեպքում, երբ որ մենք ունենք հետաձգված գործողություն, այսինքն կատարում ենք ինչ-որ input-output։ Եթե մենք նոդի միջավայրում ենք, դա ցանկացած տեսակի ֆայլի պորտի ու ֆայլի ու պորտի վրա կարդալու գործողությունն է, երբ որ ֆայլ ենք կարդում, կամ պորտից HTTP request ենք կարդում։ Երբ որ մենք գտնում ենք browser-ի միջավայրում, դա Ajax request-ներն են իրանց պատասխաններով, այսինքն երբ որ գործողությունն է, որի պատասխանը գալու է մի քիչ հետո, ու ես հստակ չգիտեմ ինչքան հետո, 5 վայրկյան հետո, մի վայրկյան հետո, կես վայրկյան հետո, ինչքան հետո է գալու, դա դեռ ակնհայտ չի։ Հիմա մենք մի հատ տենց սիմուլյացիա կանենք, որ իբր թե մեր ֆունկցիան այն browser-ի մեջ գտնվող Ajax ֆունկցիան է, Ajax, որին դուք տալիս եք ինչ-որ հասցե ու ասենք մեկ էլ callback ֆունկցիա։ Հա։ Ինչա տեղի ունենում։ Մի բան էլ պետք է ասի, լավ։ Ուրեմն, ասենք անենք, տարածքա պետք է Concept-ն հավասարը result console.log result ինչ result ստացար, այդ result-ն էլ տպի։ Մենք ասում ենք Ajax ֆունկցիան կանչի, այս ինչ request-ը կատարի, https ինչ որ mydomain.com չգիտեմ են ինչ, get.js ֆայլին կամ HTML ֆայլին կամ PHP ֆայլին, ոնց ուզեք։ Ու իրան տուրես callback ֆունկցիան որպես երկրորդ արկումենտ։ Երբ որ այս Ajax request-ը կկանչի այս հասցեն, այդ հասցեից կստանա պատասխան, այդ պատասխանը թող տա callback ֆունկցիային, callback ֆունկցիան գիտի թե ինչ անի այդ պատասխանի հետ։ Հա, ամբողջ տրամաբանությունը դա է։ Սա այն դեպքերում է, երբ որ browser-ը ուղղակի ի վիճակի չի եւ չի ուզում, դաժե sense ասեմ, որ աշխատի բանով, հա, մենք ասենք, բա լավ, այս callback-ը ինչի ենք տալիս։ Հենա թող ինքը գործողությունն անի, երբ որ ասենք ամեն ինչ կվերջանա, return-ի մեջ այստեղ ինչ որ փոփոխականին թող տա այդ պատասխանը, հա։ Բայց սա առաջացնում է կոդի մեջ խնդիր, որովհետեւ մենք այս գործողությունը քանի չավարտվի, հաջորդ գործողություններին չենք անցնելու, այսպես ասած, հա։ Հաջորդ գործողություններին չենք կարողանալու անցնենք։ Դրա համար մեխանիզմը հետևյալ կերպ է մտածված, որ դու կանչի Ajax request-ը, ինչ որ domain-ից request արա, երբ որ կստացվի պատասխանը, մենք կկանչենք քո callback ֆունկցիային ու քո callback ֆունկցիայի հետ կմշակես ստացված տվյալները, user interface-ի վրա ինչ որ բան կնկարես կամ ինչ որ բան կջնջես, դա արդեն քո խնդիրն է։ Ու մեզ երաշխավորումա սենց մի բան, ասում է, եթե դու կատարես քո գործողությունը, ինչ-որ բան սկսես, ինչ-որ բան վերջացնես, այդ ընթացքը մեզ ֆունկցիան եթե կանչես, ինքը եթե երկար տևեց, ինչ-որ պահ տևեց, ես կանցնեմ հաջորդ գործողություններին, քանի դեռ սրա պատասխանը չկա, հա, քանի դեռ այս ֆունկցիայի պատասխանը չկա, ինքը անցնելու է մյուս գործողություններին, երբ որ կստացվի, ինքը կկանչի այս callback ֆունկցիային։ Հիմա սա էլ, եկեք մենք սիմուլյացիա ենք անում ասինխրոնության հիմա արդեն, այսինքն callback ֆունկցիա, որը որ ընդհատում է execution, չեմ կարող հայերեն ասել, որը որ ընդհատում է հրամանների հաջորդաբար իրագործման տրամաբանությունը, այս հրամաններն այլևս հաջորդաբար չեն իրագործվում։ Այս setTimout ֆունկցիան օգտագործելուց հետո մենք Ajax ֆունկցիան դարձնում ենք բան, asynchron ֆունկցիա, ու set timeout-ը ունի մի հատ գրելած է, ինքը ստանում է որպես առաջի արգումենտ time handler, timeout։ Այսինքն handler-ը ինչն է։ Ասում ենք մի հատ ֆունկցիա տուր, որ ես կկարողանամ այդ ֆունկցիան կանչել առնվազն 100 միլիսեկունդ հետո։ Հիմա մենք սիմուլյացիա ենք անում ուղղակի այս բանի։ Ajax request-ի սիմուլյացիա ենք անում։ Հիմա ասենք թե Ajax request-ներ կստացվի, մեզ կասի status okay, data 10։ Այս object-ն է, որը որպես response կարանք անենք դուրս const response հավասար է սրան։ Այս ֆունկցիաները կարանք անենք դուրս after timeout const after timeout ես հիմա փորձում եմ ամեն ինչ մաքսիմալ բաց ու բարձ գրեմ, որ խնդիր չառաջանա։ Մենք հայտարարեցինք փոփոխական, հայտարարեցինք ֆունկցիա ու կանչեցինք set timeout-ին։ Ասում ենք 100 միլիսեկունդ անցնելուց հետո դու կանչես after timeout-ին։ After timeout-ը իր հերթին կկանչի callback ֆունկցիային, որին կտա այս օբյեկտը որպես բան, արգումենտ։ Բարի։ Ինչ կստացվի։ Մենք կտպենք console log, կկանչենք ajax ֆունկցիան, որը կգնա իր առանձին գործողություն իրականացնելու ճյուղով։ Հիմա այդ դետալների մեջ event loop-ը կոչվում ընդհանրապես այդ տրամաբանությունն իրագործող մեխանիզմը, բայց հիմա դրա մասին չենք խոսա, դա չի մեր խնդիրը։ Լավ, ինքը կգնա իրագործին սպասելու 100 միլիսեկունդ հետո նոր կիրագործվի, բայց JavaScript-ը մեզ հնարավորություն է տալիս առանց դրա սպասելու անցնենք հաջորդ հրամաններին, կատարենք հաջորդ գործողությունները։ Երբ որ կլրանա այս ֆունկցիայի իրագործման պահը, կկանչվի callback ֆունկցիան եւ նա կկատարի իր գործը։ Բարի, այսինքն իրականում մենք տեսնելու ենք start, տեսնելու ենք end, դրանից հետո 100 միլիսեկունդ անցնելուց հետո տեսնելու ենք այս ֆունկցիայի պատասխանը, այսինքն տպելու է callback ֆունկցիան կանչվելու response-ով, գալու այդ response-ը գնի ստեղ, ու սա տպելու է այդ response-ը։ 100 միլիսեկունդը կարամ դարձնեմ 10000, որը 10 վայրկյան է, կամ լավ երկու վարկյան, հետո կտեսնենք դա, գնաց, ստատուս, okay, data 10, այ հենց ես նույն տրամաբանությամբ իրագործում են բոլոր ասինխրոն ֆունկցիաները բրաուզերի մեջ և նոդի միջավայրում, բարի, ուղղակի Ajax ֆունկցիան կանչելուց կլինի դա jQuery Ajax, կլինի դա fetch, կլինի դա ինչ-որ հենց XML HTTP request, դրանք բոլորը ընդունում են callback ֆունկցիա այս կամ այն գրելաձևով, հա, մեկը ընդունում է որպես success, մեկը որպես then, բայց իմաստն ու տրամաբանությունը հետևյալն է, ասինխրոն ֆունկցիաների, որ նրանք թույլ են տալիս հաջորդ գործողություններն իրականանալ, քանի դեռ մենք սպասում ենք սրա պատասխանին։ Մեր ծրագրի ընթացքը չի լրվում դրա պատճառով, ինքը զուգահեռ սկսում է աշխատել։ Հիմա սա ծանր ու երկար թեմա է, սրա մասին կարելի է միշտ ավելի երկար պատմելու մանրամասն, բայց երևի թե այս վիդեոյի ֆիդբեքները ու կոմենտները լսելուց հետո, որ ես հասկանամ որ ուղղությամբ ու որ մասն իմաստ ունի ավելի մանրամասն բացատրել։ Բարի։ Հելա, որ ես կանեմ։